Բարդից այսօր լուծելու ենք այս հետաքրքիր տեքստային խնդիրը։ Կարդում եմ խնդիրը։ Նոտբուքն իր պայուսակի հետ միասին արժե 250.000 դրամ։ Ինչ արժե նոտբուքի պայուսակը, եթե այն 240.000 դրամով ժանե նոտբուքից։ Միփա կարող եք դա դաթարեցնել, տեսանյութի դիտումը, փորձել ինքնուրույն պատասխանել այն հարցին թե ինչ aj notebook-ի պայուսակը ձեզանից շատերը կարող են զարմանալ թե ինչ կա այստեղ մտածելու կարող են նրանք այսպես ասել որ եթե նոթբուքն ու պայուսակը միասին aj 250000 դրամ եւ նոթբուքի պայուսակը նոթբուքից աժան է 240000 դրամով ապա նոթբուքի պայուսակը գաժենա 10000 դրամ, իսկ նոութբուքը 240000 դրամ։ Ինչ կա այստեղ՝ բարթ կամ ինչ կա այստեղ՝ մտածելու։ Շատերը այդպես կասեն։ Բայց ճիշտ է դա, թե ոչ։ Հիմա եկենք բարձենք։ Մեզանից պահանջվում է գտնել նոութբուքի պայուսակի արժեքը։ Հետևաբար եկեք այն նշանակենք x-ով։ պայուսակի արժեքը նշանակում ենք x-ով հիմա եկեք նշանակենք նոթբուքի արժեքը ինչպես նշանակենք նոթբուքի արժեքը եթե նոթբուքի պայուսակը նոթբուքից էժան է 240000 դրամով սա նշանակում է որ նոթբուքը Պայուսակից թանկ է 240000 դրամով։ Այսինքն նոթբուքի արժեքը մենք կնշանակենք, քանի որ պայուսակից թանկ է 240000 դրամով։ Պայուսակն եល նշանակենք x-ով, կնշանակենք x + 240000։ Հիմա խնդիրը լուծելու համար մենք պետք է կազմենք հավասարում։ Գիտենք, որ նոթբուքը իր պայուսակի հետ միասին արժե 250000 դրամ, այսինքն պայուսակի եւ նոթբուքի արժեքների գումարը գազում է 250000 դրամ։ Եթե վաճար գเรնք x x-ի փայուսակի արժեքն է։ Փայուսակի արժեքին գումարենք նոթբուքի արժեքը։ Նոթբուքի արժեքը մենք նշանակել ենք x + 240000, այսինքն գเรնք x + x + 240000 հավասար 250000 հիմա լուծենք այս հավասարումը գրում ենք 2x = 250000-ից հանած 240000 x-ն է հավասար է 10000 բաժանած 2-ի x = հավասար է 5000 աշքիսով մենք գտնանք x-ը այն հավասար է 5000-ի x-ը մենք նշանակել ենք բայուսակի Աժը։ Հետևաբար, Պայուսակն արժե 5000 դրամ։ Մենք գտանք ճիշտ պատասխանը, քանի որ հենց ճիշտը մեզանից պահանջում էր գտնել պայուսակի արժեքը։ Եվ գտանք, որ պայուսակն արժե 5000 դրամ։ Գրենք պատասխանը։ Պատասխան 5000 դրամ։ Այսքանը եթե հավանեցիք տեսանյութը կարող եք լայք դնել ցտեսություն կհանդիպենք